Փաշինյան, թեման շարունակելով, Ռուսաստանից նաև պահանջում են, որ դուք նաև արձագանքեք Զելենսկու հայտարարություններին, որ Հայաստանում, լսել եք, կրկնեմ եմ, որ Հայաստանում Զելենսկին հայտարարություններ արեց, Ռուսաստանից պահանջում են նաև դուք արձագանքեք այդ հայտարարություններին և ասում են, ինչու հայկական կողմը, Հայաստանի ղեկավարը որևէ ձևով չարձագանքեց դրան, չէ՞ որ սպառնալիք էր հնչում իրենց հասցեին հայկական հարթակում։ Եվ նաև մայիսի 28-ին ԵԱՏՄ ղեկավարների նիստն է տեղի ունենալու Աստանայում։ Արդյոք ինչ որ ձևով, թեկուզ հեռավար, դուք մասնակցելու եք։ Նախ ես ասեմ, որ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովը բազմակողմ հարթակ է, անցկացման վայրը կապ չունի և այդ միջոցառումը ինչքան Հայաստանի, ինչքան իմ միջոցառումն է, այնքան էլ մյուս մեր գործընկերների միջոցառումն է։ Եվ ես չեմ կարծում, թե ես մասնակից երկրների, շատ լավ հյուրընկալող երկրի կառավարության ղեկավարի և հյուրընկալվող երկրի ղեկավարի կարգավիճակով ես չեմ կարծում, թե պետք է գրաքննեմ կամ պարտադիր ամեն ինչին արձագանքեմ, և դա բազմակողմ հարթակ է, և այդ բազմակողմ հարթակում մարդիկ արտահայտվում են, և եղել է նաև, որ իմ ներկայությամբ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարություններ արել տարբեր երկրների վերաբերյալ, բայց ես չեմ հիշում, որ Ռուսաստանի Դաշնությունը ինձնից ակնկալեր, որ ես արձագանքեի այդ հայտարարություններին։ Այսինքն նկատի ունեմ, ես պատեհ չեմ համարում, և Հայաստանի Հանրապետությունն էլ, այո, Եվրոպական քաղաքական համայնքի անդամ երկիր է, Եվրասիական տնտեսական միության անդամ երկիր է, ԱՊՀ անդամ երկիր է, բայց դա չի նշանակում, որ մենք հավակնում ենք համաշխարհային բոլոր գործերին խառնվել և կներեք, մենք փոքր երկիր ենք, մեր օրակարգով, մեր փոքր օրակարգերով, մենք մեր օրակարգերի շրջանակում ենք մտնում և միշտ չի, որ մենք համարում ենք, որ գլոբալ հարցերի շուրջ առաջ ընկնել և հայտարարություններ անել, այսինքն մենք պետք է Ռուսաստանի և Ուկրաինայի հարաբերությունները կարգավորենք։ Մենք մեր համեստ դերակատարումն ենք կատարում, որպեսզի նպաստենք համաշխարհային կայունությանը և խաղաղությանը, բայց մեր մասով։ Մայիսի 28-ի հետ կապված։ Մայիսի 28-ի հետ կապված ես նաև, երբ որ ապրիլի 1-ին ես այցով եղել եմ Ռուսաստանի Դաշնությունում, ես Ռուսաստանի նախագահին տեղեկացրել եմ նաև, որ քարոզարշավի բերումով չեմ կարողանալու մասնակցեմ դեռ այն ժամանակ, ես այն ժամանակ չգիտեի նույնիսկ հրավեր լինելու է, թե չէ, բայց ես նախապես տեղեկացրել եմ նաև քաղաքավարությունից ելնելով և հարգանքի արտահայտման տրամաբանությամբ, որ չեմ կարողանալու մասնակցեմ մայիսի 9-ի շքերթին Մոսկվայի, և նաև տեղեկացրել եմ, որ մայիսի 28-ին էլ չեմ կարողանալու մասնակցել, և նախորդ օրը ես հեռախոսազրույց եմ, զանգահարել եմ նաև Ղազախստանի նախագահին և տեղեկացրել, որ ես չեմ կարողանալ մասնակցել, որովհետև վաղ արձակուրդում եմ, և չնայած ամսի 28-ին արձակուրդում չեմ լինելու, որովհետև զորահանդես է լինելու, և փոխվարչապետ Գրիգորյանը կմասնակցի միջոցառմանը։